Քրիստոս, հարյավ իմերելոց, ձեզ և մեզ, մեծ ավետիս, սիրելիներս, այսօր մեր մայր եկեղեցին հիշատակում է Սուրբ Հովանես Մկրտչի գլխատման հիշատակությունը։ Բայց ես ուզում եմ Հովանեսի ավետարանից հետևյալ հատվածը, որպես օրվա խորհուրդ մատուցել ձեզ։ Եվ երբ ճաշեցին, Հիսուս Սիմոն Պետրոսին ասաց. «Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ ավելի, քան նրանք»։ Սա ասաց նրան. «Այո, Տեր, եւ դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրան ասաց. «Արածեցրու իմ կառներին»։ Եվ այսպես սիրելիներս 3 անգամ Տեր Հիսուս Քրիստոս հարցրեց Պետրոսին, թե արդյոք իրեն սիրում է, թե ոչ։ Եվ Պետրոսը 3 անգամն էլ հաստատեց իր սերը Տիրոջ նկատմամբ եւ ստացավ Տիրոջ կողմից տրված իրեն առաքելությունը։ Ամեն օր սիրելիներս Տեր Աստված մեզ հարցնում է. «Սիրում ենք իրեն, թե ոչ»։ Ինչու է հարցնում? Որպիսի վերահաստատի մեզ մեր կարգավիճակի մեջ։ Ինչպես Պետրոսը ուրացումով հեռացել էր Տիրոջից, այդպես էլ այսօր դավանանքով մոտենում է Տիրոջը։ Մենք յուրաքանչյուր մեկը սիրելիներս մեր մեղքերի պատճառով հեռանում ենք Տիրոջ ներկայությունից։ Եվ ամեն օր, երբ պահը գալիս է, Տեր Աստված մեզ հարցնում է. «Սիրում ես ինձ»։ Եթե սիրում ես, ուրեմն խոստովանիր և ընդունիր իմ ներկայությունը քո կյանքի մեջ։ Չկա ավելի գեղեցիկ բան, քան խոստովանել այն սերը, որ ունենք մեր սրտերի մեջ։ Հետևաբար առաջին քայլ, որպես պիտի այդ սերը արթնացնենք։ Ինչպես Հովանես Մկրտիչը իր սիրով պատրաստ եղավ հանձնելու իր գլուխը հանուն այն վե գաղափարի և ապրումի, որ ուներ որպես նախակարապետ Տեր Հիսուս Քրիստոսի, այնպես յուրաքանչյուր մեկս պիտի պատրաստ լինենք հանձնելու մեր սերը Տիրոջը, ցույց տալու համար, որ մենք պատրաստ ենք իր կողմից մեզ տրված առաքելությունը կյանքի կոչելու։ Ուրեմն, սիրելիներս, Տեր Հիսուս Քրիստոսի հարցմանը, թե սիրում ենք իրեն, կարողանանք վստահությամբ ասել, որ «Այո, Տեր, դու գիտես, որ մենք քեզ սիրում ենք»։ Եվ պատրաստ լինենք ընդունել Տիրոջ շնորը այս կյանքում նրա կողմից մեզ վրա տրված առաքելությունը կատարելու համար։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։